John, podkérdező kis kangolda grum. Pa, duk mennek podkérdeznek. No, mi úgy szünet kar? Morra csajnek kar. Mér mód? Laguma pis. Aha, vod. Csim a szünet a lagum. Make a graph. A veš mek a chcet. Tohek John, gtelen pošni demasa. Točka, ne li? Menak manu ma imanak utu menk te če. Eto ja mez manu. Menak. Ukci. Utenk. Če terasa? Szalla gumé! Csak pot kiaszni. Hú! Abszusz! Elgolcska! Gold kcikeli tarek! Csak pot kiaszni, nem szalla gumót is. Miatt el gold! Na tele li gold kcik trek. Tele gold. Tele gold kcik. Tu trek gold jan. Trek jan mer mot noiz golda inch vor mek kcis. Չու գիտեմ անը բարաններ ինչ էր տես մի բաներ գոնես մեկ էլի վեկալենք էդի շատ լավ կլնի եթե վեկալենք մենակ դուք պատկերացնեք ինչ լավ կլնի չու էդ ըղի ջան ոնց որ սի մերը չլնի բայց դե նայք էլի նայք իմնա օրը իմը չի ֆնա ֆորա Ora sin sharrer mer gkhin. Ne mi ateli ktsek. Ora kakhats amotus. Lavde. Spasenk miusin. Tgek jon chek patkerasn esor mer mot inch banna. Patkeratsek norits gold e. Sagh ir ar etevits ktsumen asem sa iskakanum im kartsikov tankium cher karner. Օբշն բայց սա տեստ եմ խաղում, բայց կարևորը որ գոլդ էր, էլի։ Կարևորը որ հանում եմ։ Վիդեո։ Մենակ իմանանք գոլդի տեղը։ Դա սաղ ցենտր կլինի։ Արաննեն ցալա գումոտըս ներվերից գնում է։ Օ՜, տղեկ ջան, հասկացա։ Արա վերևնա։ Վերևնա էր, արա վերևնա էր, լավ դա էսել չի մերը։ Չգիտեմ փիզևի լագում ա մոտըս դե իմ կարծիքով չէ նորից տղեկ ջան այս սանից հետո իմ կարծիքով կպրծնենք էլ մեր այս let's play-ը բաժանորդագրվեք եւ լայք դրեք խոստանում եմ նորից այսպես բաներ կանեմ ճիշտ է տանկի էլի իսկական այս անգամ ահա մեր gold ուտենք ցին դրասա կունես բանի մեջ մի հատի գոլդ էլի կուտենք Դուք էս սաղը իրար վրա հավաքված չեն թողում մի բան վերցնենք Որ էսի շնավսեր 2006 դան լավ դե այսքանով բրցանք մեր let's play-ը ասեմ որ ոչ մեկ չկերանք ով որ վերցրեց շնորհավորում եմ իրան ու սպասում ենք հաջորդ let's